Մեծարկու փոխնախագաներ, մեզ հետևող սիրելի քաղաքացիներ, այսօր քննարկում ենք ընդդիմության կողմից ներկայացված մի նախագիծ, որը մեծ ամասնության կողմից դեմ քվեարկվեց օրակարգում ներառելու հարցը, բայց ուշագրավ է, որ պարոն Խաչատրյանը իր ելույթը սկսեց հետևյալ ձևակերպմամբ. Հայրենիքը մաս-մաս թշնամուն տալու մասով. Հիմա, պարոն Խաչատրյան, ես իրականում չեմ սիրում ազգային հիմքով մարդկանց վիրավորել, և հիմա ավելի նրբանկատ կձևակերպեմ, բայց եթե ինչ-որ մեկ ես դալիճում, համարում ա, որ հերում լին, Վաղանի Սայրում, ասկի պարան, իր հայրենիքն է, ապա նրանք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ չեն։ Հիմա շարունակություն են, որ սովորաբար դուք եք մեզ վիրավորում, ես ձեռնպահ կմնամ ազգային հիմքով վիրավորելու։ Դուք այստեղ մեզ գալիս և ասում եք, չեմ ասում ադրբեջանցեք, ես է ասում, եթե դուք Խերում լին, ուրեմն Վաղանի Սայրում, ասկի պարան, ձեզ հայրենիքն եք համարում, ուստեղ եկել մեզ մեղադրում եք հայրենիքը մաս-մաս։ Մի արձագանք ես տեղից, Տիկին Ղազյան, շատ։ Դուք խոսում եք պետականամետ մոտեցում չցուցաբերելուն, ուրեմն սահմանագծման գործընթացին, այստեղ ուզում հասկանալում շահից բխում, չունենալ սահմանազատված սահման և պահպանել շփման գիծը։ Այսքան այս ընթացքում նման պահանջ ներկայացնում էր ուրեմն Ադրբեջանը հստակ, ձգձգելով սահմանազատման գործընթացը և մյուս կողմից էլ լավ պատրվակ ու առիթ է Ռուսաստանի համար մեր սահմանները չպաշտպանելու իրենց պարտականությունները կատարելուց։ Դուք ձեր ներկայացրած ուրեմն նախագծը ասում եք մի կողմից, ու նախադասություն իրար հետևից, ասում եք շփման գիծ ընդունենք 93-ի, հետո ասում եք, թե հղում էլ կանեք, խզեմ վերջին քարտեզն է, ստեղ ում եք խափում, պարոն Խաչատրյան։ Հա, ձեր նախագծում կա եւ այդ հարցը մենք ձեզ ուղղել փակնիստի ընթացքում։ Ստեղ մի ու այլ ընդդիմադիր գործիչ է, ոչ էս նիստերի դալիճում, ասում է այնտեղ, որտեղ կանգնած է Հայզին, որը հետ ամեր պետությունը։ Տենց առաջին հայացքից շատ հետաքրքիր ձևակերպում է, բայց հետո հարց առաջանում, չեն իրանք օրենք հրաժարվում Սև լճի տարածքից, Ջերմուկի դերքերից, Արցվաշենից։ Շատ հարցեր կան, որոնք ավելի երկար ելույթի հնարավորության դեպքում արժի քննարկել։